3 միլիարդ դրամ տրամադրվեց տարբեր տեսակի եւ տարբեր օղակների կառավարիչներին եւ աշխատակիցներին վարչապետի որոշմամբ։ Ապահովելով աշխատակիցների լոյալությունը, վարչության պետերը ստացան 1.5 միլիոն դրամից մինչև 2 միլիոն դրամ, փոխնախարարները մինչև 5 միլիոն դրամ եւ նախարարները մինչև 7 միլիոն դրամ պարգևավճար։ Դա արվում էր նույն ժամանակ, երբ որ թոշակառուները սպասում էին ուշացած թոշակները։ Դա արվում էր նույն ժամանակ, երբ որ Ազգային ժողովում քննարկման ժամանակ նույն վարչապետի աթոռը զավթած անձը հայտարարում էր, որ թոշակառուները չեն իմանա 10,000 դրամ ավել իրանց թոշակին որտեղ ծախսեն եւ ոնց ծախսեն, եւ ճիշտը իրանց չտալ այդ 10,000 դրամը։ Դա արվում է այն ժամանակ, երբ որ գույքահարկը թանկացել է 10 անգամ։ Դա արվում է նույն ժամանակ, երբ որ պետական պարտքը դարձել է 13 միլիարդ դոլար։ Դա արվում է այն ժամանակ, երբ որ միջին մանր բիզնեսի հարկերը կրկնապատկվել են, իսկ միկրո բիզնեսի հարկերը եռապատկվել։ Դա արվում է այն ժամանակ, երբ որ դուք հավելյալ վճարումներ եք կատարելու պարտադիր ապահովագրության համար։ Եվ դա ամենը արվում է ձեր գրպանից, ձեր վճարված հարկերով եւ ձեր երեխայի ապագայի հաշվին։ Լավ եղեք, զգույշ եղեք եւ զգոն եղեք։